Վրաստանի նախկին նախագահ Միխայիլ Սաակաշվիլին բանտից ազատ արձակելու պահանջով նախորդ շաբաթ մայրաքաղաք Թբիլիսիում բազմահազարանոց ցույց է տեղի ունեցել։ Ըստ տարբեր հաշվարկների, այդ թվում արտասահմանյան լրատվամիջոցների ցույցին մասնակցել է 40-ից 60 հազար մարդ։ Ընդդիմությունը պնդում է, թե ցույցին ավելի քան 50 հազար մարդ է մասնակցել։ Իշխանությունները հակադարձում են։ Ըստ նրանց, մայրաքաղաքի կենտրոնում 13 հազար մարդ է եղել։ Սա ըստ փորձագետների 2012 թվականի իշխանափոխությունից հետո ամենամարդաշատ ցույցն է։ Ցուցարարներին, որոնք մայրաքաղաք էին ժամանել երկրի տարբեր անկյուններից, ճանապարհին ավելով դիմավորում էին իշխող վրացական երազանքի աջակիցներն ու անդամները։ Ավելը, ըստ նրան, Սաակաշվիլիի և իր կուսակցության խորհրդանիշն է։ Նրա իշխանության տարիներին բանտարկյալներին կտանքների էին ենթարկել ավելների կիրառմամբ։ Այդ մասին են վկայում 2012-ի խորհրդարանական ընտրություններից առաջ սոցիալական ցանցերում հրապարակված տեսանյութերը, որոնցում ազատազրկվածներին բռնության են ենթարկում, այդ թվում բռնաբարում այսպես կոչված օրենքով գողերին ու նրանց հետ կապ ունեցող անձանց։ Ավելի ուշ Ռուսթավիում, որտեղ ազատազրկված է Սաակաշվիլին, մեկ այլ ցույց է տեղի ունեցել։ Սաակաշվիլին օրենքի ողջ խստությամբ դատելու և նրա կուսակցության Միացյալ ազգային շարժման գործունեությունն արգելելու պահանջով։ Սաակաշվիլին ազատ արձակելու պահանջով մի շարք եվրախորհրդարանականներ են հանդես եկել։ Ըստ ընդդիմադիր մթավարի հեռուստաընկերության, ավելի քան 70 պատգամավոր նման հայտարարություն է արել, ինչը գործող իշխանությունները անընդունելի են համարում։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին լրագրողի հարցինի պատասխան ասել է, որ իրենց համար կապ չունի, թե որքան եվրախորհրդարանի պատգամավոր նման հայտարարություն կանի, կարևորը, թե ինչ կասի վրաց ժողովուրդը։ Ղարիբաշվիլին նաև հավելել է, որ Սաակաշվիլիի շուրջ տեղի ունեցող գործընթացները թափանցիկ են և ոչ ոք, նույնիսկ եվրոպացի պատգամավորները, չպետք է օրենքից վերդասվեն։ Ավելի ուշ անդրադառնալով եվրախորհրդարանի ևս 5 պատգամավորի Սաակաշվիլիին ազատ արձակելու կոչին, Ղարիբաշվիլին հայտարարել է, որ ավելի լավ կլինի իրենց երկրներին ուշադրություն դարձնեն։ Նրանք իմ և Վրաստանի համար ոչինչ չեն ներկայացնում։ Ինքը, ազատազրկված նախկին նախագահը, հացադուլ է հայտարարել։ Նրան են միացել նաև բանտում գտնվող մի շարք նախկին զինվորականներ։ Հատկանշական է, որ հոկտեմբերի 20-ին Վրաստանի դատախազությունը Սահակաշվիլիին նոր մեղադրանք է առաջադրել՝ պետական սահմանը ապօրինի հատելու փաստով։ Սա արդեն նախկին նախագահին առաջադրված 5-րդ մեղադրանքն է, որից 3-ով քննությունը շարունակվում է մինչ օրս, իսկ 2 քրեական գործերով պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և պատգամավոր Վալերի Գելաշվիլիին ծեծելու գործով Սաակաշվիլին մեղավոր է ճանաչվել։ Ավելին, իշխող կուսակցությունից ընդդիմությանը նախազգուշացնում են, եթե խելոք չմնան, նոր ու նոր մեղադրանքներ են առաջադրվելու։ Վրաստանյան ընդդիմությունը պատրաստվում է հոկտեմբերի 30-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների երկրորդ փուլին։ Ավելի քան 20 համայնքներում, այդ թվում մայրաքաղաք Թբիլիսիում և գրեթե բոլոր խոշոր քաղաքներում ընտրությունների երկրորդ փուլ է լինելու։ Ինչ վերաբերում է ավականիներին, ապա մի շարք համայնքներում դաշինքներ են կազմվելու։ Թբիլիսին թերևս ուշադրության էպիկենտրոնում է։ Ընդդիմադիր թեկնածու Նիկա Մելյային իրենց աջակցությունն են հայտնել մի շարք հանրահայտ մարդիկ, այդ թվում նախկին նախագահ Գյորգի Մարգելաշվիլին, վրացական երազանքի հիմնադիր Բիդինա Իվանեշվիլիի նախկին խորհրդական Յիա Խուխաշվիլին և այլք։ Գյորգի Մարգելաշվիլին հայտարարել է, որ Սաակաշվիլիի դեմ պայքարում է դեռ 2003 թվականից, սակայն երկրին բազմազանություն է պետք և քաղաքական բազմակարծությունը այլ ընտրանք չունի։ Եվ ընդդիմությունը և իշխանությունները սպասում էին, թե ում կաջակցի նախկին վարչապետ Գյորգի Գախարյան, որը քաղաքապետի ընտրություններում մոտ 8% քվե էր հավաքել։ Վրացական երազանքի անդամները պնդում են, որ Գախարյանին ընտրողները երբեք չեն քվյարկի Սաակաշվիլիի կուսակցության օգտին, իսկ ինքը Գախարյան նախորդ շաբաթ հայտարարեց, որ նախ ինքը չի քվյարկելու ոչ մեկի օգտին, իսկ իր ընտրողներին կոչ չի անելու ընտրել այս կամ այն թեկնածուին։ Անցնող շաբաթ Վրաստան է ժամանել Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը։ Պաշտոնական այցի շրջանակում Միացյալ Նահանգների Պաշտպանության քարտուղարը հանդիպել է վարչապետի, պաշտպանության նախարարի հետ։ Ըստ նրա, այցը էլ ավելի կամրապնդի երկկողմ համագործակցությունն ու կապերը։ Պաշտպանության նախարարները Վրաստանի պաշտպանության հզորացման նախաձեռնության մասին հուշագիր են ստորագրել։ Ըստ հուշագրի, Միացյալ Նահանգները Վրաստանին օգնելու են երկու ուղղություններով՝ պաշտպանության ոլորտում ինստիտուցիոնալ բարեփոխումներ և պաշտպանունակության բարձրացում, ինչը ենթադրում է տարբեր տեսակի զորավարժություններ։